փող վերցրել է ինքը սրիկա է չի լինի որևիցե մի անձնավորություն որ գա ասի ինքը ինձ գումար ա տվել ասում եմ ես եմ ասում աշտոնական ասում եմ ասա դատի ծուր դատի ծուր հիմա կամերա չի եղել որ չէ հիմա դատի ծուր արեկելի մեկս չա սպասիլ բայց ինչ եք դուք ծառ մի րոպե ինչ եք ծառ դեն չեմ ես եւ ավարտում եմ ինքը ցույց տվեց ավարտում եմ ինքը ցույց տվեց հա ես ասացի որ ես բանակի համար բոլորն էլ ունեցել են սխալներ եւ մենք էլ ենք ունեցել սխալներ այդ սխալները մենք գիտակցում ենք այդ սխալները գիտակցում ենք եւ երբ որ խոսում ենք իշխանապողության մասին ես նորից եմ ասում հա ուշ չի արդեն ինչը գիտակցել սխալներ արդեն ուշ չի ես այնքան սխալներ չեմ արել որ այդ սխալները ես իմ ծայրահեղ եմ ես իմ մասին եմ խոսում լավ ավարտենք հետո խոսենք լավ ես չեմ վախենում ես ինքան կարում եմ ասեմ ես ինքան եմ կարում ասեմ ես ին մեղք ընդունում եմ հիմա ավարտելու եմ որը ձեզ ազատում եմ չի ազատում մենք ասեմ 4 տարի հետո 94 որը դուք մեզ չի ընթարկվել դուք ես եմ դրել հնով 94 տարի որը դուք մեզ չի ընթարկվել իմ ընկերներին զորամասի ծառայ ընկերներին դրել բայց դե դա ես ուրիշ բան ախպերախը վիճակ այսօր որ ասել է որադիզը որ զորամասն է ոչ ասեն սաղ Նիկոլն է մեր որ կոնկրետ որ զորամասն ղափանի գումարտակ բայց ղափանի գումարտակ ի՞նչ կապ ունի այլ դուք եղել եք դեպակ ո՞նց ես չգիտեմ 94 թվականի որ ամսին ա եղել ասա ի՞նչը որ ամսին ես պատերազմի ժամանակ ինձ վերել են օտու ես զարմացել եմ քեն ինձ վերել պատերազմ որ ամսին էլի մոտավորապես ասա եթե դու հիշում մարտ ամսին հա պատերազմի ժամանակ 94 թվականի մարտ 3-ին ես եկել եմ Երևան հա կապանի զորամասից հորադիսից ինձ հանգրցակի վերում են տուն կապանի զորամասից խի եմ տուն գալի տղեկը թարսնայում հետո 4 տարի հետո ես դրա մասին կապանի զորամասից կապանի զորամասում ծառայելուց տարել են հորադիս 94 թվականին պատերազմի ժամանակ մարջանույթ ինձ վերցնում են մարտ ամսին մարտի 3-ին բայց ես ի՞նչ կապ ունեմ ես եղել եմ պաշտպանության ձեր անունը ես այդ ժամանակ չեմ իմացա բագրատ ձեր անունը բագրատ իմ անունը գիտես դու հա բագրատ լա ես տեսեք ես կամ գամարանեմ ու ասեցի ոք եք պահում դու Ես ես այլ եմ ասել, է ախերես։ Չէ, չէ։ Ավելովը ես եմ աղջիկն էի, քանզի հիմա իմ երեխան։ Ես ձեզ սրիկա ասեցի, ես ներողություն եմ խնդրում, ես ասեցի այդ հերյուրանքի համար։ Բայց իմանալով որ դուք զովացի, իմ մայրը ես ներողություն եմ, էլի այսքան կամերաներ նկան։ Ձեր մայրը որտեղացի է։ Երևանց։ Ես իր երկար տարիներ չեմ խոսում, ասա դրա այդ մարտ ամսին։ Բայց ինքը ծնողական իր պարտքն ա, է։ Չէ, մարտ ամսին։ Մի րոպե, էլի մարտ ամսին։ Ինքը որտեղ է եղել, որ ինձ ասել այդ գումարը։ Նա ասեց, այդ մանրամասը չգիտեմ։ Մոտավորապես չի ասել, չեմ կարաս։ Չի կարած, չեմ կարծում։ Դատի տվեք թող անեն ամեն ինչ։ Դատի տվեք թող ամեն ինչ անեն։ Բակրա։ Բակո։ Արա, ինձ դեր ասի, մի փոս հարց ասա։ Չէ, հարց ասում։ Բակրա։ Բակրա։ Ջան։ Դա իմ համար շատ բան է, համարը դու ինձ